Կիմանոյի այս լեգալից մենք կարող ենք ստանալ նաև կաֆտան։ Կաֆտանը երբոր կիմանոյի ձևացքի է, դա մեզ պետք է որ լինի ամբողջական արդեն։ Այսպես ցույց տամ։ Ներքևից նշում ենք, որքան ենք որ ուզում ներքևի հատվածը լինի լայն, այդ չափը, այն կարող է լինի լայն կամ հենց որտեղ որ ինքը կա, ավարտվի, կարող ենք մի փոքր լայնացնել, տալով ընդամենը 4 սանտիմետր, սա մինչև ծունկ է, բայց կարող է լինել նաև մինչև վերջ, շարունակում ենք մեր թևը, երկարությունը կարող է լինել հենց այնպես ինչպես որ կա, կարող եք մի փոքր ավելացնել, ավելացրել եմ ես այստեղ 4 սանտիմետր, նշում ենք մեր այս դաստակի լայնությունը, Եվ այս կետից ներքև, այստեղ մենք ձևավորում ենք մանժետ, այդպես ընդհանուր ձևվածքի, մենք կարող ենք գիծը ուղիղ գծով միացնել ներքևի այս գծին, այստեղ որքան կտորը բարակ է թափվող է, այնքան այս հագուստի կողքի այս մասերը կլինի այսպես թափվողի, ուսով եմ կարողացա ճիշտ ասել, դրապիրովկա։ Եվ կստանանք այսպիսի վերնահագուստ։ Սա միջին գիծն է, այն կարող է նույնիսկ լինել կլորավուն։ Ահա այսպիսի լեգալ մենք ստացանք, գուզի փորվածքը բնականաբար կարող է լինել ցանկացած, ներքև, լայն, ոնց դուք ցանկանաք։ Նույն աշխատանքը կատարվում է նաև մեջքի լեգալի հետ, նշում եք ուսի տեղերը, որտեղ դա կարևոր է, որպեսզի դուք կարողանաք ճիշտ միացնել դետալները։ Այստեղ լինում են նաև տարբերակներ, որ կարելի է ուղղակի երկարացնել ավելի բարձր, քան ինքը կա, բարձրացնելով այս գիծը 2.5-3 սանտիմետր։ Սա կիմանո ձևացներ և դրա բոլոր տարբերակները կամ էլ տարբերակների ինչ-որ մի մասը։